Արման Թաթոյանի ղեկավարած միասնության թևերի հետ մեր համախմբումը հենց գաղափարական ընդհանրության հիման վրա է տեղի ունենում։ Առաջին հերթին գաղափարական ընդհանրության։ Ոչ միայն գաղափարական ընդհանրության, բայց առաջին հերթին գաղափարական ընդհանրության։ Այդ գաղափարական ընդհանրության ամենա սևեռուն հանգամանքը հայակենտրոնությունն է։ Աշխարհի տարբեր ուժային կենտրոնների հետ պատրաստակամությունը հարաբերվելու, համագործակցելու այնքանով, որքանով Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերն են թելադրում եւ այնքանով, որքանով աշխարհաքաղաքական իրադրությունն է թույլ տալիս եւ ուժերի բալանսն է արտացոլված լինում։ Սա կարևորագույն, այսպես, հանգամանքն է համագործակցելու եւ միասին գնալու։ Երկրորդ հանգամանքը փորձառություն է եւ միասնության թևերի պարագայում եւ Հայաքվեի պարագայում մարդիկ են, ովքեր որ իրենց գործունեությունը եւ իրենց կերպարները կերտել են երկարատև ժամանակի, տասնամյակների պրոֆեսիոնալ գործունեությամբ, այդ գործունեության ընթացքում միշտ ցույց տալով, որ ազգային պետական շահը վեր է անձնականից։